Լավ։ Հարգելիներս, ուրեմն խնդիրը սրանում է կայանում։ Այս համարանիշով պարեկային ծառայության աշխատակիցները կանգնացրել են, պատճառաբանելով, որ ես չեմ զիջել ինչ որ մեքենայի։ Այսպես ցույց տամ, էսի ճանապարհը, ես թեքվել եմ աջ ու իմ աջը բաց է։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի համար պիտի զիջեմ իմ ստրեչ գալացող մեքենային։ Հիմա խնդիրը սրանում է կայանում։ Մեր հարգելի պարեկային ծառայության աշխատակիցը ինձ ասում է, որ դուք ռեմեն գցած չեք եղել, բայց փաստացի ես ռեմենը գցած եմ եղել։ Ընտանիքիս հետ, նույն ընտանիքիս անդամներն էլ ռեմենները գցած մեր մեքենայով գնում ենք։ Հիմա սրանում է կայանում։ Ասում եմ, կա փաստացի ապացույց, ասում է, իմ խոսքն է։ Այսինքն իր խոսքը օրենք է, իմ խոսքը օրենք չի։ Մի վայրկյան, էլի, ասում է, իմ խոսքը օրենք է, նենց է դուս գալի, որ իմ խոսքը ոչ մի բան, ասեք։ Դե ինձ փաստացի ապացույց ներկայացրեք, հարազատ, որ դուք տեսանկարը հանել եք, որ ես ամրակապված չեմ։ Երթևեկության մասին, ճանապարհային երթևեկության ապահովման մասին օրենքի 17-րդ հոդվածի առաջին մասով պարեկային ծառայողի կողմից անզեն աչքով հայտնաբերված իրավախախտումները ենթակա են արձանագրման։ Ես ասում եմ ձեզ, որ ձեր անզեն աչքը ձեզ խաբել է։ Դուք չեք կարա 100 մետր հեռավորության վրա։ Հարգես, ես վարչարարություն եմ անում, դուք չեք մոտիկան, որ ես ձեր իրավունք պարտականությունները նույնիսկ ծանոթ եմ։ Հարգելիս, նայեք, դուք 267 հոդվածներով է ամրագրվում, բողոքարկման ժամկետների հետ կապված 15 օրյա ժամկետում վերադասակարգում, 30 օրյա ժամկետում վարչական դատարանը, եթե կարիքը գտնի։ Հարգելիս, դուք ասում եք, որ անզեն աչքով արձանագրվածը խախտում է, չէ՞ համարվում պարեկային ծառայության նկատածը։ Անզեն աչքով։ Անզեն աչքով նկատը։ Բոլոր խախտումները ենթակա են արձանագրման։ Այսինքն դուք ինձ կանգնացնելու ժամանակ մոտավորապես հեռավորությունը եղել է 70-ից 80 մետր։ Դուք այդ հեռավորության վրա փաստացի չեք կարող անզեն աչքով նկատեք, ամրակապված եմ թե չէ։ Մեր հեռավորությունը շատ մոտիկ է։ Չէ, չէ։ Հիմա դուք փաստացի ինձ չեք կարողանում։ Դուք հիմա կարող եք նկարել, դա ձեր իրավունքն է, բայց ես վարչարարություն եմ անում։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Ձեր վարչարարության մեջ կոնկրետ այդ կետը շատ սխալ է։ Ես կխնդրեմ, ես համաձայն չեմ, համաձայն չեմ ու չեմ էլ ստորագրում։ Հրաժարվում է քաղաքացի ստորագրելուց։ Հա։ Ձեր բանավոր կերպով կարող եք ձեր մեջբերում դիտողություններն անել, իրենք տեսախցիկը միացրած։ Մեջբերում դիտողությունը ձեր տեսախցիկը միացրած է։ Կոնկրետ այն կետը, որ պարեկային ծառայողը ասում է, որ իմ անզեն աչքով արձանագրած խախտումը համարվում է օրինական, էդի շատ թերի կետ է։ Էդի խնդրում եմ վերացրեք։ Շատ բարի, դա կարող եք վերադասում։ Որովհետև նենց է դուրս գալի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու խոսքը չի անցնում, պարեկային ծառայության աշխատակիցը, որը ևս հանրապետության քաղաքացի է, իր խոսքը անցնում է։ Ուզում եմ իմանամ տարբերությունը, երկուսս էլ քաղաքացի ենք։ Խի եք դուք առավել, ես չէ։ Մենք ոչ մեկից է առավել։ Բա առավել եք, հիմա ձեր խոսքը առավել է, անցնում է, իմը չէ։ Ծառայություն ենք անում։ Ծառայության ժամանակ դա ուրիշ է, երբ որ ծառայող եւ քաղաքացի հարաբերություններն է, եւ արանքում կա խախտում։ Այսինքն ես ուզում եմ հասկանամ, դուք ինձ ամրագոտու համար եք կանգնացրել։ Այո, ամրագոտու համար։ Բա եթե ամրագոտու համար եք կանգնացրել, ինչի համար առաջին ամրագոտու խախտման համար չներկայացրեցիք, այլ ինչ որ մեքենայի, չգիտեմ, զիջման։ Երկուսն էլ ասացի։ Լավ, ենթադրենք։ Հաշվի առնելով, որ հեռու է մեքենան։ Հա։ Համաձայն եմ ձեզ, ասացի, չէ՞։ Ահա։ Հարց չկա, դա Դե հիմա կանգնացել ենք, Պողոսը չլինի, Պետրոսը կլինի։ Չեք կրել։ Ես կրել եմ, դուք մի ասեք, ես կրել եմ, ես ունեմ խոսքի իրավունք, ունեմ բարձրաձայնելու իրավունք, ես կրել եմ ու համաձայն չեմ ես ձեր խախտման հետ։ Օրինակը ստանում եք, Սարյան։ Ես ոչ մի բան չեմ ստանալու։ Հրաժարվում եք օրինակը։ Հրաժարվում եմ։ Հրաժարվում եք։ Ես ձեզ բարի ճանապարհ, դուք այս պահից համարվում եք պաշար ծանոթված, Սարյան։ Տվեք իմ մեքենայի։ Եվ տեղեկացնեմ ձեզ, եթե իմ դեմքը, իմ անձնական տվյալները Դե ես էս մեքենայի համարները ես պետքա ներկայացնեմ պարեկային ծառայություն։ Դա ձեր իրավունքն է։ Հա, իրանք թող որոշեն։ Սայքերով իմ եւ իմ կոլեգայի Ես այդպես բաների հետ հավես չունեմ։ Ես պրոստը չեմ հարգում, որ իմ իրավունքը Ձեր իրավունքն է, ես էլ եմ ասում, ձեր իրավունքն է, եթե գտնում եք սխալ է կայացել, կարող եք Ես չեմ գտնում սխալ է, ես գիտեմ, որ 100% էդի սխալ է։ Աշխատեք այդ ձևի չծառայեք, էլի։ Ես չեմ զիջել ինչ որ մեքենայի։ Այսպես ցույց տամ, էսի ճանապարհը ես թեքվել եմ աջ ու իմ աջը բաց է։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի համար պիտի զիջեմ իմ ստրեչ գալացող մեքենային։ Հիմա խնդիրը սրանում է կայանում։ Մեր հարգելի պարեկային ծառայության աշխատակիցը ինձ ասում է, որ դուք ռեմեն գցած չեք եղել, բայց փաստացի ես ռեմենը գցած եմ եղել։ Ընտանիքիս հետ, նույն ընտանիքիս անդամներն էլ ռեմենները գցած մեր մեքենայով գնում ենք։ Հիմա սրանում է կայանում, ասում եմ, կա փաստացի ապացույց, ասում է իմ խոսքն է, այսինքն իր խոսքը օրենք է, իմ խոսքը օրենք չի, մի վայրկյան էլի, ասում է իմ խոսքը օրենք է, նենց է դուս գալի, որ իմ խոսքը ոչ մի բան, ասեք։ Դե ինձ փաստացի ապացույց ներկայացրեք, հարազատ, որ դուք տեսանկարը հանել եք, որ ես ամրակապված չեմ։ Մասին ճանապարհային երթևեկության ապահովման մասին օրենքի 17-րդ հոդվածի առաջին մասով պարեկային ծառայողի կողմից անզեն աչքով հայտնաբերված իրավախախտումները ենթակա են արձանագրելու։ Ես ասում եմ ձեզ, որ ձեր անզեն աչքը ձեզ խաբել է։ Դուք չեք կարա 100 մետր հեռավորության վրա։ Հարգելի, ես վարչարարություն եմ անում, դուք չեք մոտիկան, որ ես ձեզ ձեր իրավունք պարտականությունները նույնիսկ ծանոթ եմ։ Հարգելիս, նայեք, դուք 267 հոդվածներով է ամրագրվում, բողոքարկման ժամկետների հետ կապված 15 օրյա ժամկետում վերադասակարգում, 30 օրյա ժամկետում վարչական դատարանում, եթե կարիք կգտնի։ Հարգելիս, դուք ասում եք, որ անզեն աչքով արձանագրվածը խախտում է, չէ՞ համարվում պարեկային ծառայության նկատածը։ Անզեն աչքով։ Անզեն աչքով նկատ։ Բոլոր խախտումները ենթակա են արձանագրման։ Այսինքն դուք ինձ կանգնացնելու ժամանակ մոտավորապես հեռավորությունը եղել է 70-ից 80 մետր։ Դուք այդ հեռավորության վրա փաստացի չեք կարող անզեն աչքով նկատեք, ամրակապված եմ թե չէ։ Ձեր հեռավորությունը շատ մոտիկ է։ Չէ, չէ։ Հիմա դուք փաստացի ինձ չեք կարողանում։ Դուք հիմա կարող եք նկարել, դա ձեր իրավունքն է, բայց ես վարչարարություն եմ անում։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Ձեր վարչարարության մեջ կոնկրետ այդ կետը շատ սխալ է։ Ես կխնդրեմ, ես համաձայն չեմ, համաձայն չեմ ու չեմ էլ ստորագրում։ Հրաժարվում է քաղաքացի ստորագրելուց։ Հա։ Ձեր բանավոր կերպով կարող եք ձեր մեջբերում դիտողություններն անել, մենք տեսախցիկը միացրած։ Մեջբերում դիտողությունը ձեր տեսախցիկը միացրած է։ Կոնկրետ այն կետը, որ պարեկային ծառայողը ասում է, որ իմ անզեն աչքով արձանագրած խախտումը համարվում է օրինական, էդի շատ թերի կետ է։ Էդի խնդրում եմ վերացրեք։ Շատ բարի, դա կարող եք վերադասում։ Որովհետև նենց է դուրս գալի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու խոսքը չի անցնում, պարեկային ծառայության աշխատակիցը, որը ևս հանրապետության քաղաքացի է, իր խոսքը անցնում է։ Ուզում եմ իմանամ տարբերությունը, երկուսս էլ քաղաքացի ենք։ Խի եք դուք առավել, ես չէ։ Մենք ոչ մեկից է առավել։ Բա առավել եք, հիմա ձեր խոսքը առավել է, անցնում է, իմը չէ։ Ծառայության, ծառայություն եմ տանում։ Ծառայության ժամանակ դա ուրիշ է, երբ որ ծառայող եւ քաղաքացի հարաբերություններն է, եւ արանքում կա խախտում։ Այսինքն ես ուզում եմ հասկանամ, դուք ինձի ամրագոտի, դուք ինձ ամրագոտու համար եք կանգնացրել։ Այո, ամրագոտու համար։ Բա եթե ամրագոտու համար եք կանգնացրել, ինչի համար առաջին ամրագոտու խախտման համար չներկայացրեցիք, այլ ինչ որ մեքենայի, չգիտեմ, զիջման։ Դա էլ ասացի։ Երկուսն էլ ասացի։ Լավ, ենթադրենք։ Հաշվի առնելով, որ հեռու էր մեքենան։ Հա։ Համաձայն եմ ձեզ։ Ասացի, չէ՞։ Ահա։ Հարց չկա, դա Դե հիմա կանգնացել ենք, Պողոսը չլինի, Պետրոսը կլինի։ Չեք կրել։ Ես կրել եմ, դուք մի ասեք, ես կրել եմ, ես ունեմ խոսքի իրավունք, ունեմ բարձրաձայնելու իրավունք, ես կրել եմ ու համաձայն չեմ ես ձեր խախտման հետ։ Օրինակը ստանում եք, Սարյան։ Ես ոչ մի բան չեմ ստանալու։ Հրաժարվում եք օրինակը։ Հրաժարվում եմ։ Հրաժարվում եք։ Ես ձեզ բարի ճանապարհ, դուք այս պահից համարվում եք պաշար ծանոթ, Սարյան։ Տվեք իմ մեքենայի։ Եվ տեղեկացնեմ ձեզ, եթե իմ դեմքը, իմ անձնական տվյալները Դե ես էս մեքենայի համարները ես պետքա ներկայացնեմ պարեկային ծառայություն։ Դա ձեր իրավունքն է։ Հա, իրանք թող որոշեն։ Սայքերով իմ եւ իմ կոլեգայի Ես այդպես բաների հետ հավես չունեմ, ես պրոստը չեմ հարգում, որ իմ իրավունքը Ձեր իրավունքն է, ես էլ եմ ասում, ձեր իրավունքն է, եթե գտնում եք սխալ է կայացել, կարող եք Ես չեմ գտնում սխալ է, ես գիտեմ, որ 100% էդի սխալ է։ Աշխատեք այդ ձևի չծառայեք, էլի։